համար այսօր մեծ պատիվ է Ռազմական ակադեմիայում հյուրընկալելու գլխավոր դատախազին։ Հրամանատարական առաջնորդության մասին երկխոսություն կամ զրույց։ Սերը, ազգությունը, տարիքը, քարոզը, դա են, ինչին այստեղ նստած ոչ մեկը չի հավատալու, ու ես շատ լուրջ դեմքով կարող եմ ու սկսեմ պատմել, ոչ այդքան դրական կանոնացիայով այդ օրենքբառը հնչեց, հեսա կգամ նաև դրան, ինչի է այսօր մեր մոտ օրենքբառի հետ կապված այդ բացասական կանոնացիան աշխատում, կառավարում կոնֆլիկտի միջոցով։ Քրեական ենթամշակույթը երկրորդ թուլությունը, որի վրա խփում է, դա մեր այդ թուլությունն է, որ մենք կառավարելի ենք այն դեպքում, երբ որ մեզ ներքաշում են կոնֆլիկտի մեջ։ Համոզվելով, որ այս կացավելիքը միշտ է։ Կոնֆլիկտի միջոցով կառավարում չէ՞։ Ձեր որպես հրամանատար ուժեղ կողմը գիտեք որ ցանկացած ներողություն բառիս անդաստիրակ պահվածք ունեցող մարդուց դուք ձեր ներքին ռեգլամենտացիաները ավելի լավ գիտեք։ Նույնիսկ այն ամենածանր իրավիճակում իսկ քրեական բարույթներով հավատացեք, ես ավելի ծանր իրավիճակներ եմ տեսեք, քան դուք կարող եք հիմա նույնիսկ մտովի պատկերացնել, հրամանատարական կեցվածքին պետք է վերադառնալ։ Իսկ փոփոխությունները գիտեք որտեղից է գալիս, հարգելիներ, որոշումից։ Երբ որ դու հաստատ որոշել ես, որ ինչ-որ բան պիտի փոխես։ Մենք ամեն օր դրա մասին այստեղ խոսում ենք, որ մարդը իր էությամբ, անկախ նրանից աղջիկ է թե տղա, պետք է պայքարող տեսակի լինի։ Ինքը պետք է պայքարի այդ երևույթների դեմ եւ դուք այսօր եւս մեկ անգամ դրանում մեզ հավաստիացրեցիք, որ այո դուք պետք է գնաք այդ երևույթների դեմ պայքարեք, որպեսզի մեր զինված ուժերը ավելի լավը լինի, ավելի մարտունակ լինի։ Շնորհակալություն դրա համար։ Նվիրված ինչ-որ լեզվի, սա օրինակ հունարի լսարանն է։ Իրենց պահոցներով, մեր կուրսանտ աղջիկների, սա իրենց պահոցն է։ Ռազմական ակադեմիայի նորաստեղծ թանգարանում, ավիացիոն ինստիտուտի և համալսարանի մարտական դրոշները։ Գերությամբ հարգում ենք մեր զոհված շրջանավարտների և հայ զինվորի հիշատակը։ Վաստակած պատվոգներ և շնորհակալներ։ Ծանոթանալ և ուրախ կլինեմ, որ դու